Ողջույն հարազատներ, մենք խոսելու ենք մշակույթի մասին, մշակույթի համար եւ այսօր մեր հյուրն է 18-ամյա Հասմիկ Հովանեսյանը, ողջույն Հասմիկ։ Հասմիկը այս տարվա ապրիլի 13-ից մինչեւ 16-ը կազմակերպեց ցուցահանդես եւ բավական հաջողակություն ունեցել։ Հասմիկ ջան, ինչ խորագիր ուներ այդ ցուցահանդեսը, ինչի էր նվիրված կամ ինչի էր ուզում ասել այդ ցուցահանդեսը։ հարցիացան բացիկայի ջազին սովորեցի այնտեղ մի տարի մետաքսի վրա նկարել։ Հիմա կարող եմ ասել, որ փոքրուց իրապետում եմ մետաքսի վրա նկարելուն։ Իսկ նկարների հիմնական ոճերը, ինչի վրա է ուշադրություն դարձնում, ինչ է սիրում նկարել ու ինչի համար։ Տարբեր ոճերի նկարներ եմ անում, պահի ազդեցության տակ ստացվում նկարները, խիստ ֆիզերի, մտքերի, երազների։ Ինչ գունավոր երազներ սիրում։ Ապագա ինչի հետ է կապվում։ Հիմա ուզում եմ շարունակել ուսումը մաս դիզայն կարգիտով, երեք կզարնամ հագուստի մոդելավորում։ Իհարկե էլի կշարունակեմ նկարեմ, բայց մասնակիտությունը ավելի կկորացնեմ մոդելավորում բաժնում։ Քո կարծիքով հեշտ է այսօր լինել մշակութային գործիչ։ Ոչ։ Ինչո՞ւ։ Շատ բարդություններ կան, դժվարություններ։ Մոտակա ժամանակներում սպասում է ինչ-որ ծառայություններ եւ ինչ ես ուզում ցույց տաս քո հետևորդներին։ Դեռ երևի ոչ, որովհետեւ այս ցուցահանդեսից հետո երևի երկար ժամանակ պետք է անցնի, որպեսզի ունենամ նոր նկարներ, հետաքրքիր, որոնք կուզենամ ցուցակել հանդիսանը։ Նաեւ հիմական նկարներ, բայց դրանք դեռ ցուցադրելի չեն։ Ինչ է կարա քեզ ոգևորի, որ դու նոր ցուցահանդես կազմակերպես։ Մարդիկ, ժողովրդից, եթե տեսնեմ, որ հավանում են այս ցուցահանդեսի իմ գործունեությունը, իհարկե նորից կկազմակերպեմ։ Շնորհակալություն, Հասմիկ, մենք խոսեցինք մշակույթի մասին, մշակույթի համար։ Հաջողություն։